Ողջույն, եթերում Ամերիկայի ձայնն է, սիրելի բարեկամներ եւ ձեզ կրկին ողջունում է Ինեսա Մխիթարյանը։ Նախ առաջարկում եմ ծանոթանալ մեր այսօրվա հաղորդման որոշ թեմաների։ Վաշինգտոնի Հայաստանի Հանրապետության դեսպանատանը կայացավ համերգ նվիրված Հայաստանի առաջին Հանրապետության 96-րդ տարեդարձին։ Նստակյաց կենսակերպն ու առողջական խնդիրները։ Այլընտրանքային էներգիայով գործող ժամանակակից մեքենաները։ Հայաշատ Գլենդել քաղաքը կրկին հայ եղեկավարում։ Զարե Սինանյանը, սակայն, առաջին ծագումով Հայաստանից քաղաքապետն է Գլենդելի պատմության մեջ։ Քաղաքի առաջնահերթությունների եւ ապագա ծրագրերի մասին նա խոսել է Լոս Անջելեսի մեր թղթակցի հետ։ Քաղաքային խորհրդի անդամների ձայների մեծամասնությամբ ընտրվում է Գլենդել քաղաքի քաղաքապետը։ Քաղաքապետի պաշտոնավարման ժամկետը 1 տարի է, որը կարող է երկարաձգվել կամ ոչ։ Գլենդելի բնակչության շուրջ 45%-ը ազգությամբ հայեր են։ Զարե Սինանյանը թվով 5-րդ հայ քաղաքապետն է, բայց միակը, ով ծնվել է Հայաստանում։ Ընտանիքի անդամների հետ 1988 թվականից բնակվում է Միացյալ Նահանգներում։ Քաղաքապետը Գլենդելում օրենսդիր մարմնի ղեկավարն է, համարվում է արտաքին աշխարհի համար քաղաքի թիվ 1 դեմքը։ Քաղաքապետն է որոշում օրակարգը ժողովների։ Քաղաքապետը կարող է երկու մարդ կա քաղաքում, որոնք կարող են օրակարգի մեջ որևէ խնդիր դնել։ Դա քաղաքի գործավարն է, որը city clerk-ը եւ քաղաքապետը։ Այսինքն քաղաքապետը կարող է թելադրել, թե ինչ հարցեր առաջ կգան քննարկման, ինչ հարցեր չեն քննարկման կամ քվեարկության։ Սարե Սինանյանի պաշտոնավարման ժամկետը տնտեսական բարդ խնդիրների լուծման ժամանակաշրջան է, որոնցից նա առանձնացնում է գլխավորները։ Մենք քաղաքում, ինչպես ամբողջ Կալիֆոռնիա նահանգում, ունենք մի լուրջ խնդիր, դա թոշակների խնդիրն է։ Խոսքը չի գնում պետական թոշակների մասին, ավելի գնում է նահանգային pension համակարգի մասին, պենսիաների համակարգի մասին, որը ժամանակի ընթացքում որոշ ոչ շատ խոհեմ որոշումներ կայացվելու արդյունքում այսօր դարձել է շատ լուրջ բեռ ամբողջ քաղաքական համակարգի վրա, ամբողջ պետական ծառայողների համակարգի վրա։ Այսինքն համակարգ իրենից ինչ է ներկայացնում, դու ծառայում ես որոշ ժամանակահատված, մոտ 20-25 տարի հետո կարող ես թոշակի անցնել պետական որևէ մարմնում ծառայելուց հետո։ Մի մեծ խումբ մարդկանց, մոտ 15-20 տարի, որ մասնակցել է այս համակարգին, ուրեմն 25 տարին ծառայելուց հետո թոշակի է անցնում իր վերջին աշխատավարձի մոտ 90-95% մակարդակով։ Այսինքն դուք մոտավորապես պատկերացրեք մի անձնավորություն, որը թոշակի է գնում, ասենք, 100-150,000 դոլար աշխատավարձով, ծմա թոշակ է ստանալու մոտ տարեկան 100-125,000 դոլար։ Գլենդելի քաղաքապետը խիստ մտահոգված է նաև հետիոտների անվտանգության խնդրով։ Վերջին 14 ամսվա ընթացքում հետիոտնի ներգրավման պատահարների արդյունքում գրանցվել է 8 զոհ, որից 7-ը տարեց հայեր են եղել։ Այս ուղղությամբ այժմ քաղաքում լայնածավալ հասարակական աշխատանքներ են իրականացվում։ Հաջորդ կարևոր խնդիրը ցածր եկամուտ ունեցող և տարեցներին էժան բնակարանով ապահովելն է։ Զարե Սինանյանը տարբեր ձեռնարկների միջոցով փորձում է հասարակությանը համապատասխան գիտելիքներ փոխանցել, այս օրինակ ծրագրերից օգտվելու օրենք և հնարավորությունների մասին։ Ամերիկայի ձայն, Հեռուստահանդես, Լոս Անջելես։ Վաշինգտոնում Հայաստանի դեսպանատանը կայացավ համերգ, նվիրված Հայաստանի առաջին Հանրապետության 96-րդ տարեդարձին, դաշնակահար Հայկ Արսենյանի մասնակցությամբ։ Միջոցառումը, որը կազմակերպել էր Վարդանանց ասպետներ և դստրեր, կազմակերպությունը անցավ մեծ հաջողությամբ։ Վաշինգտոնում Հայաստանի դեսպանության շենքում Հայաստանի առաջին Հանրապետության 96-րդ տարեդարձի կապակցությամբ վերջերս անցկացված համերգը հիշարժան էր և տպավորիչ։ Վարդանանց ասպետներ և դուստրեր կազմակերպության կողմից կազմակերպված և դեսպանության հովանավորությամբ անցկացված հանդիպման հյուրն էր երիտասարդ երգահան ու դաշնակահար դոկտոր Հայկ Արսենյանը։ Բացման խոսքը տրվեց Հայաստանի դեսպանության առաջին քարտուղար Կարեն Իսրայելյանին։ Շնորհակալություն հայտնել որվա իրադարձության կազմակերպիչներին,
վարդանանց ասպետների և դուստերի կազմակերպությանը և անձամբ դիկին Լուիզա Բաղդասարյանին նման հիանալի երեկո կազմակերպելու նախաձեռնության համար։ Պետք է նշենք հիանալի երաժիշտ, որը մեզ է միացել Նյու Յորքից։ Վարդանանց ասպետներ և դուստրեր կազմակերպության տիրուհի Լուիզա Բաղդասարյանի խոսքերով բացի երգահան և դաշնակահար լինելուց, դոկտոր Հայկ Արսենյանը նաև դասավանդում է Նյու Յորքի համալսարանում, սկսել է ստեղծագործել 11 տարեկանից և այս ընթացքում արժանացել բազմաթիվ մրցանակների և տիտղոսների։ Որը կարևորեց հայր Վրթանես Քալաջյանը, ով 1918 թվի խորհուրդը կապեց 451-ի Վարդանանց պատերազմի հետ, այն համարելով հայապահպանության ամենակարևոր տարեթվերից մեկը։ Արսենյանը հանդես եկել ԱՄՆ-ի, Հայաստանի, Ռուսաստանի, Ֆրանսիայի, Իտալիայի, Իսպանիայի, Կանարյան կղզիների, Չեխիայի հանրապետության, Բուլղարիայի, Արգենտինայի, Ուրուգվայի, Սիրիայի և Լիբանանի հայտնի բեմերում։ Օրվա համերգի ծրագիրն էլ պատրաստված էր մեծ խնամքով և տուրքեր հայ հերոսներին, ովքեր զոհվեցին Հայաստանի հանրապետության ստեղծման և Հայաստանի գոյատևման համար։ Ամերքի ընթացքում հնչեցին կատարումներ Կոմիտասի, Շուբերտի, Ալան Հովանեսի, Պրոկովյևի, Արսենյանի և Արամ Խաչատրյանի աշխատանքներից։ Տիկին Լուիզա, մի քանի խոսքով խնդրում եմ պատմել այսօրվա միջոցառման մասին, ինչպես կազմակերպվեց, ով կազմակերպեց և ինչու հենց հատկապես այս երաժշտի մասնակցությամբ։ Ուրեմն ասեմ, մյուս տարի, ինչպես գիտեք, մենք պատրաստվում ենք Վաշինգտոնում տոնելու մեր ցեղասպանության 100-ամյակը և դրա նախաշեմին որոշեցինք մի քանի միջոցառումներ կազմակերպել, որպեսի հանգանակություն հավաքենք մեծ մյուս տարվա միջոցառումների համար։ Իսկ ինչու մենք ընտրեցինք այս մեր Հայկ Արսենյանին, որովհետև ունենք, ճիշտ է, այստեղ կան շատ տաղավոր երաժիշտեր, բայց ուղղակի մի քանի հոգի ուղարկեցին են ձայնագրությունները և ընտրությունը կոմիտեի կանգնեց նրա վրա։ Ինչպես է արժևորվում այսօր ձեզ համար։ Դժվար կլինի առանձնացնել այսօրը մնացած համերգային օրերից, բայց կարող եմ ասել, որ համերգային օրերը իրենք իրենցով արդեն արժևորվում են իմ համար առանձնահատկությամբ, իրենց առանձնահատկությամբ, որովհետև բերում են առանձնահատուկ էներգիա այդ ամբողջ օրվա էներգիան, եւ համերգից առաջ, եւ համերգի ժամանակ և նաև համերգից հետո, այսինքն ամբողջ օրը։ Իսկ մայիսի 28-ի կապակցությամբ, որ համերգը կազմակերպել էր դեսպանատանը, որոշ առումով ավելի տարբերվում է, թե ոչ։ Բնականաբար մեր առաջին անկախության տոնն է, այսինքն դա որպես արտիստ և պատրիոտ այդ բնականաբար այդ կողմով ինքը արժևորվում է։ Վարդանանց ասպետներ և դուստրեր կազմակերպությունը ծրագրում է մյուս տարի անցկացնել միջոցառումներ նվիրված Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին, իսկ Հայկ Արսենյանը շուտով համերգներով հանդես կգա Նյու Յորքում, աշնանը Հայաստանում, ապա Կալիֆոռնիայում ու Կոլումբիայում։
Հովանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։ Ամերիկայի ձայնը հաղորդում է լուրեր աշխարհի կարևոր իրադարձությունների, հայկական սփյուռքի, մշակութային, առողջապահական, տեխնոլոգիական և գիտական նորությունների մասին։ Դիտեք Ամերիկայի ձայնի ամենօրյա հաղորդումները Արմենիա հեռուստաընկերության ժամը ծրագրերում, իսկ հեռուստահանդես ծրագիրը ամեն կիրակի ժամը 17-ին։ Այցելեք ինտերնետային մերեջը կամ դիտեք հաղորդումները բջջային հեռախոսներով։ Ամերիկայի ձայն, հավաստի տեղեկատվության աղբյուր։ Կալիֆոռնիայում բնակվում են մեծ թվով Չինաստանից և Մեքսիկայից եկած ներգաղթյալներ։ Այս երկու էթնիկ խմբերը շատ նմանություններ ունեն, թեև գալիս են տարբեր վայրերից։ Դիտենք տեսանյութը։ 21-ամյա Ջոնաթան Վոնգի էթնիկ պատկանելությունը դժվար է կռահել։ Ինձ հարցնում են՝ ֆիլիպինցի եմ, մեքսիկացի, խաղաոկեանոսային, թե հավայան կղզիներից եմ։ Իրականում Վոնգը 4-րդ սերնդի չինացու և 3-րդ սերնդի մեքսիկացու խառնուրդ ամերիկացի է։ Նա գտնում է, որ երկու մշակույթներն էլ խորապես արժևորում են մի երևույթ։ Ընտանիքի հետ կապը երկու մշակույթներում էլ չափազանց կարևոր է, ասում է նա։ Ստենֆորդի համալսարանից Շելի Ֆիշեր Ֆիշկենի խոսքերով Վոնգի մեքսիկացի և չինացի նախնիները բազմաթիվ այլ ներգաղթյալների պես եկել են Միացյալ Նահանգներ լավ կյանքի ակնկալիքով։ Չինացիները, իսկ այնուհետև մեքսիկացիները, ովքեր եկել են Միացյալ Նահանգներ 19-ից 20-րդ դարերի ընթացքում, գայթակղվում էին իրենց ընտանիքների համար նպաստավոր պայմաններ ստեղծելու հնարավորությամբ, ինչն անհնարին էր իրենց հայրենիքում։ Այս նոր ներգաղթյալները հաճախ ենթարկվում էին խտրականության և կատարում չարքաշ աշխատանք, ինչպես ներկայիս մեքսիկացի աշխատանքային ներգաղթյալները կամ չինացի երկաթուղային աշխատողները 19-րդ դարում։ Երկու համայնքների նվիրված ցուցահանդեսում Հունգ Լուի այս աշխատանքում արտացոլված են վաղ չինացի ներգաղթյալներ, ովքեր եկել էին ոսկու արդյունահանման կամ երկաթուղային ճանապարհներին աշխատելու նպատակով։ Չինացիների այստեղ գալու պատճառը նախ և առաջ Չինաստանում տնտեսական ծանր պայմաններն էին։ Չին-ամերիկյան թանգարանի աշխատակից Ստիվեն Վոնգի խոսքերով երկու երկրներից էլ դեռևս ներգաղթյալներ են գալիս ցանկացած գնով։ Կարծում եմ, քչերն են հասկանում, ասում է նա, որ երկու համայնքներից էլ դեռևս անորակ աշխատուժ է գալիս, և երբ գործը հասնում է ներգաղթին և ներգաղթային բարեփոխմանը, մարդիկ սովորաբար այն առնչում են լատինական տարի հետ, այնինչ չգրանցված ներգաղթյալների խնդիրը վերաբերում է նաև չինացիներին։ Հաճախ նաև երկու խմբերն էլ ապրում են էթնիկ խմբերով մեկուսացված։ Նկարիչ Թոնի Դելոս Ռեսը, ում աշխատանքները վերաբերում են սահմանամերձ խնդիրներին, Լոս Անջելեսում ապրելու տարիներին իր մաշկի վրա է զգացել այս դրվագները։ Մեքսիկայի սահմանն այժմ հասնում է ընդհուպ մինչև Լոս Անջելեսի որոշ հատվածներ, թեև ֆիզիկական սահմանը գտնվում է 200 կիլոմետր դեպի հարավ, ասում է նա։ Մեքսիկական արևելյան Լոս Անջելեսը այդպիսի վայր է, հարակից Մոնտերեյի զբոսայգին գլխավորապես չինական արվարձան է, թեև այս երկու խմբերը կարող են բնակվել կողքի, նրանք հազվադեպ են խառնվում, ասում է Դելոս Ռեսը։ Ջոնաթան Վոնգի համոզմամբ սահմանները հստակ չեն, այսպիսով նա չի զարմանում, որ ծնողները ամուսնացել են։ Տեսեք, թե որքան շատ են խառնամուսնությունները, և դա ամենևին էլ տարօրինակ չէ, թե ինչպես են նրանք հանդիպել և ընդհանուր լեզու գտել, ասում է նա։ Նա հուսով է, որ երկու մշակույթների միջև խառնամուսնությունների թիվը կշարունակի աճել, քանի դեռ ներգաղթյալները և նրանց սերունդները շարունակում են որոնել ամերիկյան երազանքը։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Նստակյաց կենսակերպը ժամանակակից հասարակության կենսակերպի հիմնական խնդիրներից է։ Նոր հետազոտության համաձայն, նստակյաց կենսակերպը կարող է մեծ բացական ազդեցություն ունենալ մարդու առողջության վրա։ Ինչպես պայքարել այս խնդրի դեմ, փորձենք պարզել մեր առողջապահական էջում։ Առաջին հայացքից դժվար է գուշակել, որ Միշել Բաքստերը տառապում է ֆիբրոմիալգիայով, որը ուղեկցվում է քրոնիկ մկանացավերով և խոդացավերով։ Նրա խոսքերով կանգնած աշխատելու արդյունքում մեջքի ստորին հատվածի վիճակը զգալի բարելավել է։ Այսպես նաև մարզվում է, ավելի շատ է շարժվում, արյան շրջանառությունն էլ լավանում է։ Բաքստերն աշխատում է Ջորջ Վաշինգտոնի համալսարանի կադրերի բաժնում, նրա խոսքերով կանգնած ավելի շատ էներգիա է ստանում։ Ավելի շատ եմ կարողանում աշխատել չմտահոգվելով մեջքիս խնդիրների մասին։ Առանձին մարզվելու կարիք էլ չկա, կանգնած և շարժվում ես և մարզվում։ Այսպիսով նա օրական 1200 կալորիա է այրում, սա է պատճառներից մեկը, որ գրասենյակներում սկսել են հայտնվել կանգնած աշխատելու հարմարեցված աշխատասեղաններ,
Մեկ այլ պատճառ, ըստ Հանրային Առողջապահության Միլքեն Ինստիտուտից մարզիչ հոգեբան Ամանդա Վիսկելի, այն է, որ ինչպես ցույց են տալիս հետազոտությունները, նստակյաց կյանքը բարձրացնում է մի շարք լուրջ հիվանդություններ ձեռք բերելու վտանգը։ Առաջանում են մի շարք առողջական խնդիրներ, ճարպակալուն, երկրորդ տիպի շաքարախտ, սրտանոթային հիվանդություններ և շատ այլ խնդիրներ։ Ավելի մեծ հասակների դեպքում նստած անցկացրած յուրաքանչյուր ժամը 50%-ով բարձրացնում է հաշմանդամ դառնալու հավանականությունը, սակայն ըստ Վիսեկի ոչ ոք որևէ տարիքում երաշխավորված չէ։ So even if we do make it to the gym at the end of the day, նույնիսկ եթե օրվա վերջում մարզասրահ եք հաճախում կամ վազում եք, բայց օրվա մեծ մասը նստակյաց եք անցկացնում, նույնպես ռիսկային գործոն է։ Եթե մարզումները չեն փոխարինում նստած անցկացրած ժամերը, ապա ինչ անել։ Վիսեկն առաջարկում է ամեն օր ակտիվ կյանք վարել։ In the workplace, instead of shooting off an email or picking up the phone, աշխատավայրում էլեկտրոնային փոստով կամ բջջային հեռախոսով գործընկերների հետ շփվելու փոխարեն կարելի է ընդամենը մոտենալ նրանց սեղանին։ Բացի այդ, պետք է սովորություն դարձնել վերելակի փոխարեն օգտվել աստիճաններից։ Ահա այն պարզ քայլերը, որ կարող են փոխել։ Հանրային առողջապահության Միլքեն ինստիտուտը հետևում է այս խորհրդին։ Սանդուղքի կենտրոնական դիրքը ստիպում է մարդկանց ոտքով բարձրանալ։ Լսարաններում և սրահներում բարձրացված սեղանները կանգնած աշխատելու հնարավորություն են տալիս, ինչը այստեղ սովորական երևույթ է։ Միշել Բաքսերի կյանքը փոխվել է աթոռից ելնելուց հետո, և նա դա է բոլորին խորհուրդ տալիս։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Դարի սահմանագծին էլեկտրականությունը, գոլորշին և բենզինը որպես մեքենայի սնուցման միջոցներ մրցակցության մեջ էին։ Այսօր մեքենաները գործում են գազով, էլեկտրական մարտկոցներով կամ էլ երկուսը միասին։ C-Max Solar Energy Concept մեքենան սովորական հիբրիդային մեքենա չէ։ Ըստ ընկերության ներկայացուցիչ Մայք Թինսկի, ըստ էության այն կիրառում է 3 տեսակի վառելիք, կարող է լիցքավորվել վարդագից, արևից ծածկի միջոցով կամ աշխատել բենզինով, ուստի թույլ է տալիս օպտիմալ ընտրություն կատարել։ Նրա խոսքերով այն կարող է դառնալ տրանսպորտի կայուն զարգացման ապագան։ Նա բացատրում է, թե ինչպես են մեքենայի տանիքին տեղադրված վահանակները կլանում արեգակնային էներգիան։ Պատկերացրեք կայանատեղի կառուցվածքը, այս ծածկը, որի տակ կայանել է մեքենան, մեծացնում է արևի էներգիան։ Այդպես մարտկոցը լիովին վերալիցքավորվում է, ինչը թույլ կտա անցնել շուրջ 35 կիլոմետր անվճար և կլինի բնության համար էկոլոգիապես մաքուր։ Խոշոր ավտոընկերություններն անցյալում ապավինում էին արևի էներգիային, սակայն ըստ մեքենաշինության պատմության ուսումնասիրող Լեսլի Քենդլի, արևային վահանակներ օգտագործվում էին օրինակ օթորակիչներ կամ էլ ոչ պրակտիկ թեստային մեքենաներ սնելու նպատակով։ Դրանք պետք է շատ թեթև լինեին աերոդինամիկ նկատառումով, գերարդյունավետ լինեին, ինչը գործնական առումով նպատակահարմար չէր, իսկ այս դեպքում գործունենք պրակտիկ ժամանակակից մեքենայի հետ, որը կարող է օգտագործվել առօրյայում։ Սնուցումը լիովին արևային էներգիայով չէ, սակայն սա խոշոր քայլ է այդ ուղությամբ։ Ըստ Սպորտի Պաշտոնյաների, նախքան զանգվածային արտադրություն սկսելը, դեռևս որոշ հարցեր կան լուծելու. ինչպես սարսնել մեքենան ծածկի տակ եղած ժամանակ և ինչպես մարդկանց ձեռք պահել ծածկի տակ քայլելուց CMX-ի լիցքավորման ժամանակ։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Բարեկամներ, այսօրվա մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, հիշեցնեմ սակայն, որ Ամերիկայի ձայնի հաղորդումները կարող եք դիտել նաև մեր ինտերնետային էջում, որի հասցեն է amerikaizayn.com։ Մինչ մի շաբաթ, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։